մեր կյանքը, մեր ապագան։ Աջակցություն Հայաստանում հակամարտությունից տուժած համայնքների ինքնավերականգնմանը եւ դիմակայունության բարձրացմանը ծրագիրը Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզերի 87 անապահով եւ տեղահանված ընտանիքներին դրամադրել է ընդհանուր առմամբ 122 տոննա անասնակեր։ Այս նախաձեռնությունը կապահովի անասունների համար բավարար անասնակեր ավելի քան 3 ամիս։ Այս օգնություն ստացողներից է Գեղարքունիքի մարզի Զոլակար համայնքից Գևորգ Մանասյանը։ Եկինեմ Քաշաթաղի շրջան գյուղ Արախիշից, 22 տարի ապրել եմ Արախիշում, զբաղվել եմ հիմնական անաստապահություն աղեմ մեղվաբուծություն։ Ծրագրի շրջանակներում ստացել եմ 60 մեշոք, օգտագործել եմ, ինքն իր արդյունքն ունի, տպածա ասենք ինքն մենակ կովի կատնատվության բանի համար, էլ որ 10 կատնատվություն, հետո ասեմ կովի վիճակը շատ ընդդիրալի է պահում, ոչ թե մենակ կատնատվություն, ինքը զոր կերա, լավ կերա։ Այս բարձրարժեք անասնակերի շնորհիվ կովերի կատնատվությունը կրկնապատկվել է, որի շնորհիվ այս բազմազավակ ընտանիքը կարողացել է բարելավել իր տնտեսությունը և ապահովել ապրուստի միջոցները ծրտաշունչ ձմռանամիսներին։